արդեն բոլորի համար բարձր է, սա ինչ է։ Մոսկովյան վոյաժներից հետո մենք տեսանք Երևանյան այցը ինչով նշանավորվեց, նա այցելեց մի երկու զոհված զիծառայողի ընտանիք, երեխաներին գրկած ֆոտոսեսիա արեց, եւ ես նաեւ գիտեմ, որ շատ ու շատերի հետ են փորձում կապվել, նաեւ իմ ծանոթ ընկերների ընտանիքների հետ էլի փորձել են կապվել, եւ ասել են, որ Աննա Հակոբյանը ցանկություն է հայտնել այցելել ձեր տուն, ցավակցել եւ այլն, եւ այսպես ասել են, որ հանդիպումը պետք է արձանագրվի տեսանկարահանող սարքերով, այս մարդիկ ասել էին, որևէ կերպ մենք դա չենք համդուրժի, որպեսզի դուք գաք եւ մեր արյան վրա փիառվեք, հա, այսպես կարելի ասել։ Այո, այո, այդպիսի մարդիկ են եղել եւ նրանք հրաժարվել են գնալ նրանց տուն։ Այսինքն, եթե պետք է չլուսանկարվենք, որ հետագայում ես փիառանենք, հա, ուրեմն այդ մարդկանց տուն նրանք չեն գնացել, բայց ինքնավարքյունիկ։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ թույլ են տալիս գալ եւ ասում են, այո, եկեք լուսանկարահանվեք, այդ մարդկանց քանակը զգալիորեն քիչ է, եւ իրենք էլ մեծ դժվարությամբ են գտնում, մեծ, այո, այո, մեծ դժվարությամբ են գտնում այդ ընտանիքներին, որպեսզի կարողանան լուսանկարվել։ Ինչով նշանավորվեց Մոսկովյան, դա մի շատ հետաքրքիր դիտարկում Սյունիքում, հիշում եք, որ մի գին եկավ ցնկաչոկ, այսպես շնորհակալություն այդպես Նիկոլ Փաշինյանի գերեզ մանոցի մոտ, բա դա հասկանալն էր ինչ որ մեկի, չէ, հորակույրն էր, մորակույրն էր, որ գին ընդհանրապես ամուսնացած չի երեք Այո, դուք հասկանում եք, այսինքն ինչի մեջ ենք, ինձ զավեշտի մեջ։ Այո, եւ այդ զավեշտը շարունակվում է, ես չգիտեմ սրաթելը երբ է կտրվելու իսկապես։ Դա արդեն 2018-ի տեխնոլոգիաներն էր, երեկ էլ ես ին Facebook-ում մի քանի նկարներ տեղադրել էի, թակավորի շորերով, տարատեսակ խմբեր, հետո չգիտեմ, հա, այն որ տեսակցիկների արժեք համբուրվում էին, նույն տեխնոլոգիաներն են, հա, ինչը որ Ուկրաինայում տեղի ունեցավ, ինչը որ հիմա փորձում են նաև Ռուսաստանում անել, հա, նույն տեխնոլոգիաներն են, այդ ֆանտազիայի առումով էլ բավականին աղքատիկ են։ Հիմա ինչ ստացվեց, Մոսկովյան այցից հետո եկան Երևան, այցելեցին իրենց պարտքը կատարած համարեցին, էլի մի քանիսի տուն գնացին նկարվեցին տարբեր բոզաներով, եւ երեք մենք մամուլից իմացանք արդեն, որ Տիկին Աննան այս անգամ միայնակ մեկնել է Լոս Անջելես։ Իհարկե ինձ համար շատ հաճախ չի սկսել միայնակ մեկնել, Մոսկվան միայնակ չէր, չէ՞, երեխաներին տարել։ Հա, չէ, նկատում ունեմ ամուսնուց, որտեղ ասում էր առանցինեն, ես չեմ կարող։ Դե ես կարծում եմ, հա, իսկ դուք վերջին անգամ երբ եք հիշում, որ նա իր ամուսնու կողքը երևացել է։ Ես շատ երկար ժամանակ չեմ տեսել նրան։ Ես 2.5 տարի ընթացքում Տիկին Առաքելյան, ի՞նչ է կարծում։ Ես կարծում եմ ինքը փորձեց իր անձի շուրջ կենտրոնացնել ուշադրությունը, եւ ինքը, եթե անգամ ամուսնուն լեգիտիմացրել է այս ժողովուրդը 2018 թվականին ընտրելով, հա, անուն արդարության ընտրել են դրա, ապա ես որևէ կերպ չեմ հասկանում, ով է իր կինը, ով է իր կինը, այսինքն իր կինը ուղղակի իր պաշտոնը Նիկոլի կինը լինելն է ընդամենը, բայց մենք ինչպես տեսնում ենք, ինքը շատ լուրջ դերակատարում ունի։ Նախկին վարչապետերի կանանց ոնցորդ է մենք առանձնացնում։ Որևէ մեկին մենք չենք ճանաչել, բացառությամբ ինչ-ինչ այսպես բացառիկ դեպքերում, որ նկարները տարատեսակ պաշտոնական ինչ-որ այցերի ժամանակ կարող է աչքներովս ընկացին ներ, թե ոչ, հիմա երեք արդեն շարունակվում է Տիկին Աննայի արկածները Ամերիկայում, եւ մենք տեսանք, որ հայերը պաստառներ, դավաճան պաստառներով դիմավորել են, եւ այդ գլխի կոր կադրերը, երբ որ ես տեսա, դուք տեսեք ինչպես էր վազում նա օթանավականում, գլխի կոր վիճակում, աչքերը չէր բարձրացնում վերև, ես ուզում եմ հասկանամ իրենք ինչպես պետք է ապրեն եւ ընդհանրապես ինչպես պետք է անընդհատ այցելեն այստեղ այնտեղ, լավ, ինչ են ուզում ապացուցել, որ իբրև մենք նորմալ վիճակում ենք, ոչինչ տեղի չի ունեցել, այս ամենը դուք հնարում եք, հա, այսպես է ստացվում։